Պամինասյան, փաստորեն արդեն 6 ամիսից ավել է, հա, շրջափակման մեջ է գտնվում Արցախը, ինչպես եք տեսնում, հա, ստեղծված իրավիճակում ելքը եւ հատկապես հիմա ՀԴԳՄ-ի նորընտրություններից հետո ինչ հիմնական շեշտադրումներ ունեք հետագա պայքարի։ Ֆիզիկապես արդեն 6-րդ ամիսն է, երբ Արցախի հերոսական ժողովուրդը դիմագրավում է ադրբեջանական շարունակող շրջափակմանը եւ այն թե մարդու հիմնարար իրավունքների, թե հումանիտար իրավունքի միջազգային մակարդակով հանցագործությունները, որ թույլ է տալիս Ադրբեջանի իշխանությունը, դեռևս արժանի գնահատական չի ստացել։ Եվ սրա հիմնական պատճառները ակնհայտ է, թե Հայաստանի քաղաքական իշխանության բարվող արտաքին քաղաքականությունն է, թե նաև աշխարհակաղակական գործոնը, ու դրան գումարած նաև միջազգային խաղացողների նկատմամբ ոչ ճիշտ վարկագիծը Հայաստանի կողմից։ Բացեմ ինչ մասն եմ ասում, տեսեք, ԵԱԿ-ի Մինսկի համանախագահով բոլոր երեք երկրները 20 տարուց ավելի անընդհատ հիմնվել են հիմնարար սկզբունքի վրա, որ ցանկացած իրավիճակում չի կարող հարցելությունը լինի ուժի կամ դրա սպառնալիքի գործադրման։ Բայց հիմա աչք են փակում հենց ուժի և դրա անմիջական կիրառման, շարունակվող կիրառման ադրբեջանա-թուրքական հանցավոր այս վարկագծի դեմ։ Ու աչք փակելով հանդերձ, մյուս կողմից իրենք տեսնում են Հայաստանի կրավորական կիսվածքը, ավելին արդեն վերջին հայտարարությունով ըստ էության Հայաստանը, Հայաստանի գործող իշխանությունները իրենց հայտարարություններով կարծեք թե միջազգային լեգիտիմացման են տանում այս այլանդակությունը, որ կիրառում է Ադրբեջանը եւ Ադրբեջանի հանցավոր իշխանությունը։ Եվ սա այն դեպքում, երբ 20 տարուց ավելի, ինչպես նշեցի, հիմնարար սկզբունքները հենց այս երկրներն են առաջ տարել։ Հենց ԵԱԿ-ը Մինսկի համանախագահությամբ երկրներն է, որ անընդհատ ոչ են արել հայկական կողմին, որ զերծ մնան այնպիսի գործողություններից, որոնք կարող են բանակցությունները հակված համարել և առիթ տալ միջազգային նոր սկանդալների, այդ թվում պատերազմական գործողությունների։ Հիմա իրենք, երբ որ տեսնում են Ադրբեջանի այս հանցավոր վարկագիծը, մեր արտաքին քաղաքականության հիմնական մեխը սա պետք է լինի, որ միջազգային հանրությունը անմիջականորեն պետք է ներգրավի այս միջազգային մակարդակով հանցագործությունը դատապարտելու և դրա հետևանքները վերացնելու ուղղությամբ, իսկ հետևանքի վերացումը անմիջապես ապաշարճափակումն է, բոլոր իրավունքների վերականգնումը և այլն։ Ինչու Հայաստանի գործող քաղաքական իշխանությունը չի գնում այդ բանին, իմ խորին համոզմամբ, որովհետև այս իշխանությունը միայն իր իշխանությունը պահելու համար իրականացնում է իրավիճակային քայլեր, ընդհուպ ազգադավ քաղաքականություն և քայլեր է իրականացնում, միայն ու միայն մեկ նպատակ հետապնդելով իր իշխանությունը երկարաձգելու, առանց նույնիսկ հաշվի առնելու ու հասկանալու, որ այդ իշխանությունը հենց սպառվեց, ավարտվեց, գալու է պատասխան տալու ժամանակ, իսկ այդ պատասխանը լինելու է դաժան, որովհետև 42,000 քառակուսի կիլոմետրի վրա պետական ինքնիշխանություն ունենալու պարագայում 5 տարուց հետո թողնել դրա կեսի չափ տարածք, դա նշանակում է ուղղակի պատասխանատվության ամենախիստ դրսևորում։ ամենախիստ դրսևորումն է արժանի այս իշխանությունը։ Հիմա հարց է առաջանում, թե ինչու այն ամենայնիվ, երբ որ այս իշխանությունը խոսում է խաղաղության մասին, դուք չեք հավատում այդ խաղաղությանը, որովհետև կյանքը ցույց է տվել, որ այս իշխանությունը ի վիճակի չի անգամ նույնիսկ նվազագույն անվտանգություն ապահովի հայ ժողովրդի համար։ Էլ ուր մնաց տարածաշրջանում, այն էլ այնպիսի բարդ տարածաշրջանում, ինչպիսին այս տարածաշրջանը, խաղաղություն երաշխավորում։ Ի վերջո խաղաղություն միակողմանի հայտարարելով չի լինում, խաղաղությունը նաև մրցակից հակառակորդ թշնամի կողմերի վերաբերմունքի հարցը։ Մենք այսօր ոչ մի
ոչ մի նման ազդակ չեն տեսնում, հակառակը տեսնում են շարունակվող շրջապակում, շարունակվող հայակործան ծրագրեր ադրբեջանա-թուրքական տանդեմի կողմից և շարունակվող հայաջլատման քաղաքականություն արդեն մեր իրականության մեջ։ Հայաստան Սփյուռք Արցախ եռամիասնությունը ջարդելու այս ցանկությունը Հայաստանի գործող իշխանությունների բերել է նրան, որ հայկական դիմադրողականությունը տուժել։ Երկրորդ, սրանց վարկագիծը ամեն գնով իշխանություն մնալու և պետական ինստիտուտները սեփական իշխանություն ծառայեցնելու բերել է նրան, որ ժողովրդավարություն չկա այլևս Հայաստանում, ամեն ինչ ծառայում է մեկ անձի և մեկ խմբակի իրավունքներին ու շահերին, և հետևաբար մտածել, որ մարդը այստեղ կարող իր ապագան կառուցել արդար հասարակարգի պայմաններում, դա էլ են ճարտում, այդ սպասումն էլ են ճարտում։ Էլ չասած այն անընդհատ տեղացող սպառնալիքները, որոնք մեծ հաշվով Հայաստանի իշխանությունները գործադրում են մեր բնակչության, մեր քաղաքացիների նկատմամբ։ Տեսեք, անընդհատ խոսում են կորուստներից, հնարավոր ռազմական գործողությունների դեպքում նոր զոհերից, առանց մտածելու, որ լավագույն խաղաղությունը կարող է լինել այն ժամանակ, երբ դու արժանապատիվ դիմադրություն ես ցույց տալիս։ Հակառակ դեպքում քո ճշնամուն միշտ քեզ պարտադրելու է իր օրակարգը և միշտ էլ գնալու է ուժի գործադրման։ Պարմինասյան, ինչ է անում ընդդիմությունը, հա, որպեսզի այդ ծրագրերը կասեցվի այս փուլում, մասնավորապես նաև ձեր դաշինքում ինչ է կատարում, որտեվ Ալեն Սիմոնյանը քիչ առաջ չեպազրույցում հայտարարում է, թե իր տեղեկություններով խնդիրներ կան Ռոբերտ Քոչարյանի և դաշնակցության միջև։ Չկա, իհարկե չկա նման բան, ես չգիտեմ Ալեն Սիմոնյանը որտեղից է նման տեղեկություններ հայտարարում, ես նաև լսեցի վիրավորական արտահայտություն, որ ուղղված էր նաև Իշխան Սաղաթելյանին, ես կարծում եմ քաղաքական անմեղսունակներին շատ անդրադառնալ պետք էլ չի, իսկ ինչ վերաբերում է հասարակությանը մոբիլիզացնելու ուղղությամբ, ակնհայտ է, որ թե խորհրդարանական, թե արտախորհրդարանական ընդդիմադիր դաշտը հիմա ամեն ինչ պետք է անի միասնական ճակատով հանդես գալու։ Սա ոչ մեկ, ոչ երկու, ոչ առավել ևս տուսակցական առումով խնդիր է միայն։ Սա համազգային, համաժողովրդական խնդիր է, դրա համար մենք մեր նաև մոտեցումը հետևյալն է, որևէ ամբիցիա դնել մի կողմ, համախմբել կասեցնելու համար, իսկ կասեցման համար շատ ժամանակ չունենք։ Եվ այսօր Հայաստանի արտաքին քաղաքականության տեսակետից ակնհայտ է, որ ժամանակ շահելու խնդիր կա, բայց ժամանակ կարող ես շահել առանց Նիկոլի։ Նիկոլի պայմաններում հնարավոր չի ժամանակ շահել, և եթե Ադրբեջանը ցանկություն ունենա պարտադրել կապիտուլացիան նոր, ապա այս իշխանությունը գնալու է դրա։ Հետևաբար մեր համախմբման նպատակը պետք է սա լինի, ու մենք ողջունում ենք և աջակցում ենք ամբողջ ծավալով ցանկացած այն ընդդիմադիր շարժմանը գործողություններին, որոնք միտված են այս միասնական ճակատը ձևավորել։ Այդ միասնությանը նպաստում է այն, որ ձեր խմբակցության պատգամավորը առանձին շարժում ձևավորեց, հա, նկատի ունեմ Նոր Հայաստանը, Անդրանիկ Թևանյանի, ինչպես եք վերաբերում դուք և արդյոք խմբակցությունում քննարկում եղել է, ինչով արդյունավետ չէր, հա, Հայաստան դաշինքի մեջ պայքարը շարունակել։ Նորմալ ենք մենք վերաբերում, ինչու, որովհետև նորից եմ ասում, մեր խնդիրը ամբիցիայով շարժվելը չէ, եթե հնարավոր է, որ կա պատգամավոր, կա անձ, անհատ, որ կարող է ինքը ինչ-որ ձևով նպաստել շարժում ձևավորելով, մենք նորմալ ենք վերաբերում այսպիսի բաներին։ Հակառակ մենք ասում ենք, ինչով հնարավոր է, մենք էլ օժանդակենք, մենք էլ աջակցենք, որպես այս շարժումը կայանա, դա կլինի Անդրանիկ Թևանյանի կողմից նախաձեռնված կամ մի խումբ մարդկանց կողմից նախաձեռնված, դա կարող է լինել ուրեմն հանրաքվեի այն հայաստանական նախաձեռնության հարցը և այլ ցանկացած շարժում, ցանկացած գործողություն, որը իր մեջ պարունակում է Հայաստանի և Արցախի անվտանգության մակարդակը բարձրացնելու, այս իշխանությունների հանձնվողական վարկագիծը կանխելու, Արցախի ինքնորոշման իրավունքը առաջ մղելու համար մենք այդ շարժումներին աջակցում ենք, ողջունում ենք և չունենք որևէ
ինչ-որ այլ, այսպես փոքր, ինչ-որ խմբային շահ կամ հետապնդում ենք ինչ-որ բան։ Տեսեք, սպասում է Երևանի ընտրությունները։ Եթե այս շարժումները կօգնեն նաև, որ այս ընտրություններում միասնական ճակատ ձևավորվի, մենք դրանել ենք կողմ, դրանել ենք աջակցել։ Այնպես որ ուզում եմ ճիշտ հասկանալ, մենք մեր գլխավոր նպատակը չարաշնորվել ֆորմալ առումով միայն դաշինքով կամ միայն փոքր խմբակցությունով, շատ ավելի լայն համախմբում և կոնսոլիդացիայի անհրաժեշտ, բայց այն ուժերի և այն քաղաքացիների մասնակցությամբ, որոնց իրական նպատակը իսկապես Արցախի անվտանգությունը, Արցախի ինքնորոշման իրավունքը, հայ ժողովրդի ապրելու իրավունքը պաշտպանել։ Հիմա պարզ հարց է, չէ՞, ասենք այս իշխանություններին դիտասը հարցը։ Լավ, ի վերջո, Արցախում բնակվող քաղաքացիները, ո՞ն քաղաքացիներն են։ Հայաստանի Հանրապետության անձնագիրը այդ մարդկանց ձեռքին։ Հայաստանի Հանրապետության համաձայն, Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է իր քաղաքացիներին աշխարհի որ հատվածում է լինի, առավել ևս իր հայրենիքում գտնվող քաղաքացուն պաշտպանի։ Բայց իրենք այդ հայրենիքը արդեն ճանաչում են Ադրբեջանի մասին։ Դե ես էլ դա եմ ասում, հենց դա եմ ես ասում։ Երբ որ այդպես են ճանաչում, նշանակում է մենք մեր համախմբման նպատակը պետք է լինի էլի քաղաքացու, էլի ազգի գոյաբանական պայքարի սկզբունքից։ Այսինքն առաջիկա ժամանակահատվածում մեր պայքարը գոյաբանական պայքար է։ Եվ բոլոր այն թեզերը, որոնք որ այս իշխանությունները կան նրանց արբանյակները փորձում են ներկայացնել, թե սա իշխանության պայքարը, այդպես չէ։ Գոյաբանական պայքարը ցանկացած իրավիճակում բերելու է նոր իշխանության, բերելու է այն անձանց իշխանության, որոնք որ հասկանում են, կարևորում են և պատրաստ են ու ունակ են միասնական հայրենիքի դիմադրությունը ապահովելու։ Ամեն այսան բայց չեք ուշանում, օրինակ նույն ընտրությունների հետ կապված արդեն իսկ հա նախընտրական քարոզարշավ ենք տեսնում, թե Տիգրան Ավինյանի կողմից, թե Մանեթ Հանդիլյանի օրինակ, ինչ դիրքորոշում ունի առհասարակ ընտրության հետ կապված դաշնակցությունը։ Ես արդեն ասեցի, մենք միասնական ճակատի կողմնակից ենք, մենք չենք ցանկանում այս պահին ասել, որ այ մեր թեկնածուն ես մարդն է, դաբար համախմբեք ես անձի շուրջ, չէ։ Ընդդիմադիր ցանկացած համախմբում, որը կբերի միասնական դաշտի ձևավորման, մենք աջակցում ենք, մենք աջակցելու ենք, և քանի որ հանձնաժողովներում էլ Հայաստան խմբակցությունը ունի հնարավորություն, որպեսզի հնարավոր հանձնաժողովի մակարդակով հնարավոր կերտիկները կանխելու, նաև այս մասով ամբողջական ծավալով մեր աջակցությունը լինելու է։ Այսինքն այս տեսակետից մենք նորից եմ կրկնում, չենք շարժվում միայն, այսպես ասեմ, մեր թեկնածուն լինի և վերջ, չէ։ Մենք շարժվում ենք ընդունելի, ընկալելի և հակաիշխանական, հակահանձնվողական օրակարգերի շրջանակներում ձևավորված շարժումներ։ Պարոն Մինասյան, մի հարց